Մերականությունում բազմաթիվ են այն դեպքերը, երբ անձը հանդիսանում է որպես գրավառու կամ վարկառու, սակայն վարկի փաստացի օգտագործող հանդիսանում է մեկ այլ անձ։ Հայաստանյան իրականության մեջ դժվար է լինում մերժել մերձավոր բարեկամին, ընկերոջը կամ ղեկավարին, հատկապես եթե նրանք համոզում են, որ վարկի մարումն իրենք են իրականացնելու, և մեզնից պահանջվում է միայն ստորագրել վարկային պայմանագրի տակ։ Այնուամենայնիվ, հարկ է նշել, որ նման քայլը պարունակում է մի շարք վտանգներ, հատկապես երբ փաստացի վարկառում չի կարողանում ինչ-ինչ պատճառներով մարել վարկը կամ պարզապես անպարտաճանը չէ գտնվում և ձեռք է բերում ժամկետանց պարտավորություններ։ Հարկ է իմանալ, որ անձի համար վարկ ստանալիս պատասխանատու ենք լինելու մեր ողջ գույքով։ Կարող ենք հայտնվել այսպես կոչված վարկառուների սև ցուցակում, և մեզ այլևս որևէ կազմակերպություն վարկ չի տրամադրի։ Այդ սև ցուցակը վարվում է կենտրոնական բանկի կողմից վարկային ռեգիստրի միջոցով, ինչպես նաև մասնավոր վարկային բյուրոյում, որտեղ և գոյանում է ձեր վարկային պատմությունը։ Հայաստանի Հանրապետության Ֆինանսների նախարարության և Կենտրոնական բանկի կողմից հաստատված կարգի համաձայն ժամկետանց վարկերը ենթակա են դասակարգման։ Որոշ բանկեր դասակարգումն իրականացնում են ամեն օր, նույնիսկ եթե մեր ընկեր վարկառուն մեկ օրով ուշացնի վարկի կամ տոկոսի մարումը, ապա մեր անունը կարող է հայտնվել ռեգիստրում որպես հսկվող վարկառու։ Իսկ ավել ժամկետով ուշացումների կամ չմարման դեպքում ընդհուպ մինչև անհուսալի վարկառու։ Նման դասակարգումը շատերի համար դառնում է դատապարտության մի ձև, քանզի հետագայում մյուս բոլոր վարկատուները, նախքան վարկի տրամադրման վերաբերյալ որոշում կայացնելը, հարցում են կատարում ռեգիստր և ելնելով հարցման արդյունքներից, տվյալ պարագայում միանշանակորեն մերժում են վարկի տրամադրումը։ Միաժամանակ հարկ է նշել, որ վարկ չստանալու վտանգը սպառնում է նաև մեր ընտանիքի անդամներին, քանզի նրանք համարվում են մեզ հետ փոխկապակցված անձինք, իսկ բանկերը ռեգիստր հարցում կատարելիս հաճախ հարցում են անցկացնում նաև մեզ հետ փոխկապակցված անձանց վերաբերյալ։ Անգամ այն դեպքում, երբ փաստացի վարկառուն պարտաճանա չէ գտնվում և որևէ ժամկետանց պարտավորություն չունի, ամենայն հավանականությամբ անձին կմերժեն լրացուցիչ վարկի տրամադրումը, քանի որ ռեգիստր կատարված հարցումը ցույց կտա, որ վերջինս ունի չմարված ժամկետային պարտավորություն։ Ուստի, մեկ այլ անձի համար վարկ ստանալիս անհրաժեշտ է հաշվի առնել այն հանգամանքը, որ մեզ ևս կարող են լրացուցիչ միջոցներ պետք լինել, և այս պարագայում վարկը որպես միջոցների ներգրավման աղբյուր արդեն իսկ բացառվի։